դեմ եք քրակերու։ Բարո, ամեն ինչ կտեսնեք։ Դուք ասացիք, որ ձեր դիքորոշումը չի փոխվի։ Ես ձեր հետ որ ես ձեզ ինչ որ ասում եմ, դա ուժի մեջ է, վաղը կտեսնեք մնացած։ Երեխեք, անպայման ուզում եք ես հետ շփվել։ Ինչ պատճառություն է տեղի ունեցել ձեր եւ Գագիկ Բեգլարյանի միջեւ։ Իսկ ինչ եք կարծում, իմ հետ կարա վիճաբանություն տեղի ունենա։ Դուք չեք փոխել ձեր դիքորոշումը այս հանդիպումից հետո։ Ոչ մի բան չի։ Երեխեք ջան, ասեք, լավա որ դուք անձրևի տակ չեք, ես անձրևի տակ եմ։ Անձրևի տակ եմ։ Իմ հետ ներողություն, մի քիչ դժվար է որևէ բան։ Մի հարց է, հստակեցում եղավ, թե ում վրա է դրվելու պատասխանատվությունը կողմ քվեարկելու Պանկոստանյան։ Խմբակցության ղեկավարը հայտարարությունը կանի, Ռուսանա ջան։ Հիմա ես խմբակցության անունից որը հայտարարություն չեմ կարող։ Պարոստանես, քանի հոգի եք օգնել։ Ժամանակը ցույց կտա։ Երեխեք ջան, դե դրա մասը ասում, խմբակցության ղեկավարը, խմբակցության անունից իր դիտորոշումը կհայտնի։ Ես ոչ չեմ կարող ասել։ Քաղաքական հատվածը որոշել է դեմ քվեարկել ռուսերան կան։ Այ գայանե ջան, ախր նույն հարցը 38 ձևով տալիս է։ Բոլորը նույն հարցն են տալիս։ Ես ասում եմ, քվեարկ բանը, խմբակցության ղեկավարը ձեզ հիմա կամ հիմա կամ երբ չգիտեմ ոնց է որոշվում, ամեն ինչը հստակ եւ սպառիչ կասեմ։ Դուք սկզբից ասել եք, որ դեմ եք լինել։ Երեխեք ջան, կլինի մինչեւ վաղը սպասեք, շատ չի մնացել։ Ձեր եւ Գագիկ Բեգլարյանի միջեւ որևիցե խոսակցություն չի եղել որը։ Հայլակ։ Հայլակ ջան, ոնց քեզ ասեմ, արդեն 4-րդ անգամ հարց տվեցի, 4-րդ անգամ պատասխանում եմ, դու 5-րդ անգամ հարցում ես։ Ձեր պատասխանը։ Իմ հետ դուք գիտեք ինչ կա, համոզիչը ես համոզելու նպատակ չունեմ, ես ընդհանրապես մի բան եմ ասում։ Իսկան տարեն ճանաչում եք, իմ հետ մի քիչ դժվար է որևէ խոսակցություն ունենալը։ Որևէ մեկի կողմից։ Փորձում եք դուք օգտվել։